գրած։ Շատ վախեցան, շատ։ Շատ շարժ, հարկերի շատ բաց Գուշացնում եմ ձեզ, հասարակական կարգ հաղթողները կենթարկվեն պատասխանատվության, որը դուք հիմա անում եք։ Ես ձեզ հորդորում եմ, ոստիկանությունը ձեզ հորդորում է դատարացնել անօրինական գործողությունը եւ անհամապատասխան Քաղաքացիների իրավունքներն եք սահմանափակում։ Քաղաքացիների ազատ եք աշխարհը։ Մեր դիմացից։ Արդեն եք քաղաքացիների ազատ եք աշխարհը։ Քնտրում եմ, որ դորեք քաղաքացիներին
Այս պահին ձեր կողմից խախտում է հասարակական կարգը։ Դուք եք խախտել։ Ամիրյան փողոցը, այնուհետև համարապակել եք ազատ տեղաշարժը քաղաքացիներին։ Եվ ձեր համակրնամակ հասնելու պահից